2023-ին Հայաստանյան ԵԽՎ պատվիրակությունը մեկնելու է Ստրասբուրգ, մասնակցելու ձմեռային նստաշրջանին։ Գիտեք նաև, որ այս նստաշրջանը հատկանշական է մեր պետության համար, որովհետև այնտեղ դրված է օրակարգում երկու հակահայկական բանաձևեր, որոնք կարելի ասել աննախադեպ են իրենց ձևակերպումներով և իրենց մեջտեղ գտած տարբեր տերմինաբանություններով, որոնք հակասում են Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման մոտեցումներին և ընդհանրապես կարելի ասել խեղաթյուրում են միջազգային հանրության տեսակետները Ղարաբաղի հարցի վերաբերյալ։ Ու Միլիցա Մարկովիչը, որը Սարսանգի ջրամբարի հետ կապված զեկույցի, ուրեմն զեկուցողն է և խուսափեց գալ տարածաշրջան, խուսափեց գալ Լեռնային Ղարաբաղ, վերջի նույնիսկ քվեարկությունից առաջ Կոմիտեում, երբ որ քվեարկությունը գնաց, ես նոյեմբերի 23-ին Փարիզում մասնակցում էի որպես հիմնական անդամ սոցիալական հանձնաժողովի, ես անձամբ եմ իրեն վերջի անգամ հրավիրել Հայաստան և Ղարաբաղ, ես անձամբ եմ իր հետ խոսել, ինքը ամեն պատճառ բռնեց, որպեսզի այդ հարցը կրկին դրվի քվեարկության և ինքը չգա Հայաստան։ Պատճառաբանությունները ես բերել եմ, որ անհնար է միակողմանի զեկույց պատրաստել մի հարցի վերաբերյալ, որը դու չես տեսել, որը չգիտես ինչ է։ Շատ փակագծեր ես ցավոք սրտի այսօր չեմ կարող բացել ձեր առջև, բայց վստահ եղեք, որ հայկական պատվիրակությունը և ոչ միայն հայկական պատվիրակությունը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը և տարբեր մեր երկրի արտաքին քաղաքականությամբ զբաղվող նաև շատ պաշտոնյաներ և գործիչներ բոլոր ջանքերը գործադրել են, որպեսզի ամեն հնարավոր ջանքերը գործադրել են, որպեսզի մենք գրանցենք հաջողություն։ Ասեմ, որ ես նման տեղեկություն չունեմ պատվիրակության ղեկավարի փոփոխության հետ կապված։ Երկրորդը, ասեմ ձեզ, մեղավորներ փնտրելու փոխարեն ես կարծում եմ մենք բոլորս պետք է ավելի լավ աշխատենք այդ ուղղությամբ, այսինքն պատվիրակության ղեկավարից չի կախված տվյալ դեպքում, թե ինչպիսի մոտեցումներ կունենան մեր թշնամական պետությունները, մեր դեմ տրամադրված այն քաղաքական գործիչները, ովքեր Եվրոպայում փորձում են հակահայկական լոբինգ իրականացնել։ ԵԽՎ-ն վերածվել է ինչ-որ միլի մեջլիսի, տարատեսակ կարծիքներ են ճում, գուցե եւ մասամբ իրոք այդպես է, որովհետեւ ադրբեջանական լոբինգը կարողացել է այնտեղ շատ-շատ բաներ անել, բայց դա չի նշանակում, որ Եվրոպայում չկան օբյեկտիվ մարդիկ եւ չկան պետություններ, ովքեր կարող են ի վերջո հաշվի նստել պատմական արդարության և հայկական իրականության հետ։ Մենք ուղղակի պետք է կարողանանք հասկանալ, որ մեզ սպասվում է ծանր աշխատանք, սա դիվանագիտություն է և դիվանագիտության ոլորտում մեկօրյա հաղթանակներ կամ մեկօրյա պարտություններ չեն լինում։